Բայց ես իրի հայրենակիցներ, այսօր ուզում են ձեզ հետ զրուցել և զրույցը անունը կարող ենք դնել օրինակի համար ստի դետեկտոր, որովհետև մենք այսօր խոսելու ենք այն ստերի մասին, որոնք տարածում են ԿՊԿ-ները։ Եվ մասնավորապես ուզում եմ անդրադառնալ իրենց ամենավերջին ստին, որը տարածեցին իմ մասին, խոսքը տրանսպորտի թանկացման շուրջ աղմուկի մասին է, երբ որ իրենք հայտարարեցին իրենց այս անդահան որոշման մասին, բնականաբար մեր ֆրակցիան շատ կոշտ արձագանքեց, իսկ ժողովուրդը ընդհանրապես մերժեց այս հայտարար որոշումը, ինչից հետո իրենք ետ քաշեցին այս որոշման նախագիծը ավականու նիստից և ստիպված, որպեսի մի ձև տակից դուրս գան, սկսեցին տարածել իմ մասին շատ կեղծ տեսանյութ, որում իբր ես պնդում եմ, որ պետք է թանկանա տրանսպորտը, դիտենք տեսանյութը։ Նույն մեր մտահոգ մարությանը, երբ ժամանակին ինքն էր քաղաքապետ, հանրային տրանսպորտի գնային փոփոխության մասին բոլորովին այլ կարծիք ունեն։ Նաև ինչ որտեղ զարմանալի է, նաև այն ժամանակ օբյեկտիվ էր, որ մենք ասում ենք մի թանկացրեք, այս անգամ արդեն ըստիս որ չի թանկանում, դա արդեն օբյեկտիվ չի։ Եվ ինչպես տեսնում ենք, քաղաքապետ Մարությանը կողմ էր, որպեսզի տրանսպորտի գինը բարձրանա։ Ուրեմն հասկացաք, չէ՞ ինչ էին ուզում անել։ Ուզում էին սրանով ցույց տան, թե իբր ես ժամանակի կողմ եմ արտահայտվել տրանսպորտի թանկացման համար։ Այնինչ այս տեսանյութը, որը դիտեցիք, ուղղակի կտրած էր ամբողջական ինտերվյուից, որը տվել է իմ երթմնակալության օրը, այսինքն քաղաքապետ աշխատելու հենց առաջին օրը։ Իսկ հիմա մենք ձեզ ցույց կտանք ամբողջական այդ տեսանյութը, որտեղ պարզ է դառնում, որ ես ասել եմ նույն բանը, ինչ որ ասում եմ այսօր։ Նաև ինչ որտեղ զարմանալի է, նաև այն ժամանակ օբյեկտիվ էր, որ մենք ասում ենք մի թանկացրեք, այս անգամ արդեն ըստիս որ չի թանկանում, դա արդեն օբյեկտիվ չի, եւ ինձ թվում է իշխանությունները ուղղակի նախորդ իշխանությունը ուղղակի վախենում էին գինը բարձրացնել, որպեսզի նոր ալիք չբարձրանար, բայց միգուցե եւ օբյեկտիվության այդպես այդտեղ պահ կա բարձրացնելու, բայց սա շատ կարևոր է, որ պետք է փոխվի տրանսպորտը, ընդհանրապես տրանսպորտային միջոցը եւ տեղափոխվելու միջոցները պետք է փոխվեն եւ նոր ընդհանրապես խոսեն գների մասին։ Իսկ գների բարձրացման կամ ոչ բարձրացման համար մենք նույնպես պետք է միասին որոշենք։ Այսինքն մենք ներկայացնելու ենք Երևանի բնակիչներին, ասում ենք, գիտեք, տրանսպորտը փոխվեց, հիմա ինքնարժեքը տոմսի այսքան է։ Մենք կարող ենք այդ ինքնարժեքը միևնույնը այսքան է լինելու, մենք ուզենանք, թե չուզենք, դա մի կոնստանտ թիվ է լինելու, հաստատուն, որը չի փոփոխվելու։ Հիմա մեր տարբերակը, մենք սուբսիդավոր ենք դա եւ քաղաքացիների համար չթանկանա, իսկ սուբսիդավորելը միևնույնը քաղաքային բյուջեից է գնալու։ Թե ուզում եք մի փոքր թանկանա տրանսպորտը այդ հարցերը լուծեն։ Հանրակրվեների միջոցով, սա շատ կարեւոր է։ Տեսանյութից պարզ երևում է, որ ես ասում եմ, երբ որ տրանսպորտը վերջնական կբարեփոխվի, իսկ այժմ տրանսպորտը շատ հեռու է վերջնական բարեփոխված վիճակից։ Մի խոսքով, երբ որ տրանսպորտը կբարեփոխվի, ապա ժողովուրդը, երևանցիները հանրակրվեի միջոցով կորոշեն իրենք ավել գումար են տալու տոմսի համար տրանսպորտի, թե տրանսպորտը կսուբսիդավորի պետությունը եւ համայնքը։ Իդեպ դա իմ առաջին աշխատանքային օրն էր որպես քաղաքապետ, եւ 3 տարի աշխատելուց հետո ինձ համար ավելի քան պարզ է, որ տրանսպորտը պետք է սուբսիդավորվի եւ ժողովրդի համար գինը պետք է մնա նույնը, ինչի մասին ես անընդհատ խոսում եմ այս օրերին։ Այս պարզ օրինակով դուք տեսաք, թե ինչպես է ԿՊ-ն տարածում իրենց ստերը։ Վերցնում են մարդու ասածը, գլխի վար շուռ տալիս, կտրում իրենց ուզած կտորը եւ տարածում ժողովրդի մեջ։ Եվ սա միակ կեղծ տեսանյութը չի, միայն իմ հետ կապված բազմաթիվ այսպիսի տեսանյութներ կան, եւ ամենահետաքրքիր է տեսանյութերից, կարելի ասել ամենազավեշտալին, դա քիչեք են քաղաքապետի ընտրությունների ժամանակ մի տեսա հոլովակ ունենք, որտեղ ես նստած պայմանագիրն եմ ստորագրում այս ավտոբուսների կանաչ մաների, եւ ցույց ենք տալիս տեսանյութը, իրենք բռնում են այս տեսանյութի մեջից, այս ԿՊ-ի տաղանդավոր փիարշիկները ինձ ուղակի հանում են, եւ տեղը ոչ մի բան չեն դնում, դրանով իսկ ցույց տալով ժողովրդին, որ իբրտե ես այս ավտոբուսների հետ ոչ մի կապ չունեմ։ Դուք պատկերացնու եք, չի իրան կուրեն հասել, կադրից մարդ են հանում, այդ են հերիք չի, չեն համաչում իրանց այդ ԿՊԿ-ներով, այդ վերնախավից միջև են ստորախավը
տարածում են դա, իհարկե վերջում ներողություն խնդրեցին, բայց կներեք ո՞ւմ է պետք այդ ներողությունը, որ մինչև այսօր էլ այդ ոչով շարունակում են։ Էլ չհասած որ դրանից առաջ ինչ ասես իմ մասին չէին հորինել, էլ Քոչարյանի հետ եմ հանդիպել, էլ Ռուսաստանի շպիոն եմ, իմիջիայլոց էս Ռուսաստանի շպիոնի մասին պատմությունը, չգիտես ինչի ամենաշատը Վազգեն Սարգսյանի եղբայրն էր տարածում, հետո էլ այն մեղմ ասած պրոպագանդիստները մտածել էին, որ ես արևմուտքի շպիոն եմ, ախր սիրելներս, որ այս երկու լուրը կեղծ մտածում է, գոնե հասկացել, որ սրանք իրար ոչ թե հակասող, այլ բացառող կեղծ լուրեր են։ Հետո էլ մտածում եմ, տեսնես ես գործելա ոչ, իրանք որտեղից են վերցել։ Կարո՞ղ է ձեր քաղաքական առաջնորդի հետ եկին շփոթում, որ մի օր մի բան ասում, հետո լրիվ ուրիշ բան ասում, իսկ որ ավելի վատ է ուրիշ բան անում։ Սիրելի հայնակիցներ, ինչու եմ այս ամենին չէ հիմա պատմում, որովհետև մենք գտնում ենք անընդհատ քաղաքական պրոցեսների մեջ եւ ձեզ անընդհատ ինֆորմացիա են տալիս սոց ցանցերում, հեռուստատեսությունով եւ ԿՊ-ն փորձելու է անընդհատ ստել, անընդհատ մոլորեսնել ձեզ։ Խնդրում եմ, ուշադիր եղեք, որպեսզի տարբերեք ճշմարտությունը կեղծիքից, որովհետև արդեն իրենց իշխանությունը հիմնված է միայն ստի վրա։ Լավ օրեմ ձեզ ցանկանում եւ Աստված մեզ բոլորիս պահպանի։ Վերջ։ Իս արագացի նկարը չունեիք։ Վերջ։ Բարնել։ Բարնել։ Վերջ։